ոնց էլ չլինի սամալյոտով Զվարթնոցից թռած կլնես։ Այսօր մենք խոսելու ենք հին, բայց միշտ գեղեցիկ մեր Զվարթնոցի մասին։ Բայց չմոռանանք Գիտակերտին գրանցվենք։ Ուրեմն օդանավակայանի շինարարության համար հայտարարվում է մրցույթ։ Գիտեք, քանի նախագիծ է ներկայացվում։ Ընդամենը 3 նախագիծ ու հետաքրքիրն էլ այն է, որ 3 նախագծերից ոչ մեկը հավանության չի արժանանում, բայց հետաքրքիրը դեռ արժևում է։ Կարեն Դեմիրճյանը ծանոթանում է նախագծերի հետ ու հանձնարարում, որ 3 նախագծերից ստեղծեն 1-ը, վերցնելով ամեն մեկից հաջողված մի մաս։ Զվարթնոց օդանավակայանի կառուցումը Հայաստանին տվեց միջազգային չափանիշներին համապատասխան օդանավակայան, իսկ ճարտարապետները արժանացել են պետական մրցանակների։ Համել սովետի ժամանակ եղել է 3 հզոր օդանավակայան։ Առաջինը դե բնականաբար մերն էր, երկրորդը Կիևում էր, երրորդն էլ Մոսկվայում։